Parior sireli herostati dog, parior sireli gorzengerner, tsetsede tsagiga yev aisor padrasteliu enk sumbugi tsogikner. Shchchchchchchch hameq, inchpes vor gudenk french fries, aisinken kartofili frin, tentsen qarogh enk udel sumbuga yev inke sosov patvats yev cherotsum mdats yev yelats yev khghtan dartsats. Aisora mer pagatardomsi amar tses asem inch petke. Yes esteg padrasteliu enk 2 at sumbuk, vore mi tetev geghvelu enk khachitsev. Եվ հետո մանրացնելու ենք, կդրադելու ենք փարակ շերտերի վերածելու ենք, այսինքն ֆրիի նման։ Սկսում գեղվելու եմ, մի քիչ աղ եմ թողելու, միջով որ սոսը պատրաստեմ, ինքը պատրաստ կլինի, հետո իրեն սոսը մարինեյթ կնենք եւ փուր կցնենք։ Այստեղ ունենք ռեհան, մարինարա սոսի վրա ենք ավելացում, ես լոլիկը կերիչով անցկացրել եմ, դուք կարող եք մանրացնել կամ ճզմել եւ այլն։ Այստեղ ավելացնելու ենք իրա վրա օրիգանո եւ մի քիչ ցիտրոն։ Իսկ սմբուկի համար այստեղ սոս եք պատրաստելու, որը կփականա սոխից, սխտորից, մի քիչ կարմիր բղբեղի պատիններից, մի քիչ շաքարից եւ սոյա սոսից։ Մի դետեվել վրանց տապուկեցավ ավելանում, մի քիչ խորնում ենք եւ հետո թաթախելու ենք սմբուկները մեջը, չնելու ենք այս cast iron-ի վրա, երկաթյա մեր թվայի վրա եւ ուղարկելու ենք չերոց։ Ինքը կարմրելու է, խրխտանա դառնալու եւ հետո ուտելու ենք շատ համեղ վիճակով։ Իսկ որտեղից է սկսենք, արի սկսենք սմբուկից, սմբուկը կյավենք։ Քանի ռոբե մի կողմ ենք տնում, որպեսզի իրա ճուրը մեջից ելնի, որպեսզի շատ լեղի չլինի կամ շատ դարը չլինի։ Լեղի, այսինքն դարը հայերենով։ Ինչ անենք։ Հիմա կարող ենք արդեն մեր սոսը պատրաստել։ Բերում ենք մի հատ այսպիսի ապսե կամ խորը ապսե։ Ավելացնում ենք սոյա սոսը։ Ավելացնում ենք սոխը։ Ոնց որ միսը մարինեյթ ենք անում, սմբուկները մարինեյթ ենք անում։ Ավելացնում ենք ֆլեքսը, ես մի փոքր հետոյի եմ թողելու։ Այստեղ շաքարը ունենք, ավելացնում ենք։ Մի տեսակ խառնում եմ եւ ավելացնում եմ ցետ։ Ավելացնում ենք սուխտորը։ Ճեսնում ենք։ Եսի շատ ուժեղ համայնությամբ սոս է դառնալու, որը սմբուկին վրա բադվելու է եւ իր այս համովությունը իր մեջն է ունենալու։ Մի տեսակ խառնում եմ։ Ուրեմն ավելացնում եմ մի տեսակ սոբաբեր։ Մի տեսակ աղ։ Աղը քիչ եմ ավելացնելու, որով հետո նայելու եմ կարող ենք ամեն աղը դուրս չհանի դրա համար։ Հեսա նայում ենք մեր սմբուկները։ Ահա։ Բերում ենք մի հատ անցերոցիկ, որպեսզի իրենց չորացնենք։ Մի քիչ էլ ճզվում ենք այսպես, որպեսզի մաքսիմում ինքը դուրս գա։ Ես մաքրեցի եւ ավելացնում եմ մեր սմբուկները։ Եվ հիմա ավելացնում ենք սոսը։ Լավ խառնում եմ։ Որպեսզի բոլոր սմբուկները ունենան այդ ամեն համալրությունը։ Ահա, մեր սմբուկները արդեն մարինացված պատրաստ են։ Իմիջանոց, եթե ժամանակ ունեք, դուք կարող եք մոտավոր 30 րոպե այսպես թողել իրեն, որպեսզի ինքը այդ համերը բոլորը մեջը ընդունի։
Եվ շարում ենք։ Կողքովի կարող ենք շարել, մեկ այնքը ստացվելու է մեր նոր նախասիրած ֆրին։ Գնացինք։ Այս բասիլիկներն ենք վերցնում, որպեսի մարացնենք։ Ինչ լավ նահոտը։ Ես ինչ լավ բան են արել իտալացիներ։ Սպասիլիկը շատ եմ սիրում։ Հումաներ կտրատում ենք։ Ունենք ստեղ օրիգանո, կես թեյի կտար։ Ստեղ ունենք ձիտրոն, կես թեյի կտար։ Ավելացնում ենք աղ։ Եվ մի թեթև սեպով եք։ Եվ խառնում ենք։ Ես ընդհանրապես եփում եմ հետո, բայց այսօր ուզում եմ առանց եփելու մեր մարինարա սոսը ունենանք, կարող եք նույնիսկ եփել։ Մեկ-մեկ նայած ինչ լոլիկ եք օգտագործում, եթե ուզում եք այդ լոլիկը ավելի բնդանա կամ խդանա, կարող եք մի թեթև եփել, ինքը ավելի թանձրու կդառնում։ Մեկ-մեկ փոխում եմ այսպեսի բանը։ Մեր սոսը պատրաստ է։ Թողեցինք մոտավոր 20 րոպե, որպեսի այսպես կարմրի և խրխթան թարնա։ Արդեն պատրաստ եմ իր սմփուկները, ես անհամբեր եմ, փորձեմ։ Ինչ ենք անում։ Այսպեսի ափսե ենք բերում։ Եվ փորձում ենք շարել։ Ուրեմն ինքը արդեն մենք կարող ենք մի թեթև ավելի թողել և իմիջիայլոց ինքը որ մնա պաղի կամ սարի, ինքը ավելի թարնում է խրխտան։ Այս սոսը ստեղ ենք տում, ինքիչ այսպես ենք անում։ Ես ռեհանից ուզում եմ կտրատեմ։ Եմ մի քիչ էլ կունջուտ։ Դե ինձ սիրելիներս, ունենք մի հատ համեղ նախուտեստ, դակ նախուտեստ, որը կարելի է ուտել ովևէ մեկ ուտելիքների հետ, նույնիսկ խորոված, մեր հայկական խորովածի սեղանիներ կարող ենք տնել, ինչու՞ չէ, և կարող ենք ինտերնաշնալ կամ միջազգային ովևէ մեկ խորանոցային ուտելիքների հետ կարող ենք ուտել։ Շատ հանգիստ ուտելիք է, այսինքն կոմֆորտ ֆուդ է, և կուզեք կարող եք պատրաստել։ Ձեզ բարեխոժակ եմ մաղթում, անպայման կպատրաստեք, սպասում եմ ձեր արձագանքներին։ Ցտեսություն։